Ակիսների ես իմ ավելի հանգիստ տեղից եմ խոսում, որովհետև ինչպես է դու նկատեցի, քամին թույլ չէր տալիս, չէր լսվում նորմալ։ Նախ ասեմ, երկու բառով կրկնեմ այն ինչ ասել էի արդեն բացել է գերավել նույնիսկ դիրքը, բայց կարճ ժամանակով դիրքում ունեցել ենք 3 զո, մնացած մի ծանր վիրավոր, ով իմիջիայլոց 4 վիրավորներից ծանր վիճակում միայն այդ զինծառայողն է, բայց հիմա բժիշկները պայքարում են, հույս կա, որ կյանքին կփրկվի, վտանգ չի սպառնա կյանքին, շուտով կտեղափոխվի Երևան։ Ես նորից կրկնում եմ, դիրքի ավագի, դիրքի զինվորներից սկսած մինչև կորպուսի հրամանատար, հատկապես կորպուսի հրամանատար, որովհետև ինչպես նշեցի անցնող օրերին, այստեղ լարումներ կային եւ կորպուսը ամեն ինչ, ինչպես կարող ենք բոլորս հետո համոզվել կամ ովքեր կապ ունեն ու կարող են համոզվել, անում է, որպեսզի թշնամին իրենց անձարձակ չզգա։ Եվ զինված ուժերի գլխավոր հրամանատարության բոլոր մակարդակներում շատ օպերատիվ, արագ ու կտրուկ գործողություններ է ձեռնարկվել, հակահարձակում, հակագրով, ավելի ճիշտ, դիրքը հետ է վերականգնվել, թշնամին կրելով բավականին մեծ կորուստներ հետ է շպրտվել։ Դա այսքանը այս պահին, մինչև 1 ժամ առաջ որոշակի կրակոցներ կային, բայց ինչպես պաշտպանության նախարարությունը հայտնել է, գնում են որոշակի միջնորդական առաքելություններ եւ հնարավոր է, որ դադարեցվի ամեն ինչ։ Ես նաև եղա հոսպիտալում, բացի այդ մեկ զինծառայողից, մնացած վիրավորները 4-5 հոգի, այսպես թիվին չի չեմ հստակ նշում, որովհետև վիրավորներ կան ուղղակի սալջարդեր են ստացել, վիրավորներ, որոնք կարողացել են անցնել կողքի հարակից դիրքեր։ Այս պահին այսքանը, նորից ու նորից խնդրում եմ բոլորիդ, ես ձեր մակարդակին չեմ իջնելու, ես ձեր բառապաշարը չեմ օգտագործելու, որ իջնեմ հաստատ ասելիք կունենամ, այնպես չի որ ես, այսպես ասեմ, ասելիք չունեմ ու չգիտեմ ովքերդ ինչ եք արել կամ ինչ եք անում հաղթանակի եւ պարտության համար, թեկուզ գիտակցված, թեկուզ չգիտակցված ինչեր եք արել, բայց չեմ իջնի այդ մակարդակին։ Բացի դրանից կա այսպիսի սուրբ օրենք, որը դուք չգիտեք։ Պատերազմի եւ մարտական գործողությունների ժամանակ աշխարհի բոլոր պետություններում եթե չկա միասնություն, եթե չկա համերաշխություն, եթե մի կողմ չեն դրվում բոլոր տարաձայնությունները, ապա լավ արդյունք չի ստացվում։ Իսկ ես դա շատ լավ գիտեմ։ Իսկ քանի որ իմ համար մեր բանակի հաղթանակը, նույնիսկ այսպիսի լոկալ փոքր հաղթանակները, որոնք շատ կարևոր են մեզ համար, ավելի կարևոր է, քան նույնիսկ իմ անձը եւ իմ արժանապատվությունը, որ ինքը փորձեք անդադար վիրավորեք։ Իհարկե մի օր ամեն ինչին կպատասխանեմ, բայց ոչ հիմա։ Հիմա առաջնահերթ մեր բանակն է, մեր պետությունը եւ մեր հաղթանակը։ Թեկուզ այս լոկալ հաղթանակները, որոնք պետք են, որովհետեւ թշնամին նենգ է բոլոր ուղություններում, այսպիսի փոքր դիրքերի, այսպես առանձին հաջողություններով կարող է ամրապնդել, որը որ թե ռազմական, թե ռազմավարական, թե որևէ ցանկացած առումով իր համար նոր հաղթանակի այսպես հենարան է, իսկ մեզ համար պարտության։ Դրա համար հրամանատարները, որոնք տեղում շատ դաժան պատժում են թշնամուն այս ամեն ինչի համար, իրենք իրական հերոսներ են։ Եվ դրա համար մենք պետք է ամեն ինչ մի կողմ դնենք եւ նորից խնդրում եմ ձեզ ամեն ինչ մի կողմ դրեք եւ եղեք զինված ուժերի կողքին, պետության կողքին։ Ձեր բոլոր տարաձայնությունները կարող եք հետո քննարկեք ինչքան ուզում եք։ Փառք մեր պետությանը, փառք մեր բանակին։ Ուժեղ քամի ու ցուրտ է, կփորձեմ մեքենայից խոսեմ։ Ուրեմն արդեն մոտ 1 ժամ կլինի, որ միջնորդական առաքելության շնորհիվ, Ռուսաստանի Դաշնության շնորհիվ, ինչպես հասկանում եմ, հաստատվել է հրադադար, կողմերը չեն կրակում, բայց Ադրբեջանի տեղեկատվական, այսպես պաշտոնական լրահոսը բավականին մտահոգիչ քաղաքականություն է որդեգրել, դեռ ինչպես պարզվում է երեկվանից,
եւ իրենց այդ ինտենսիվ խոսելը իբր հայկական ագրեսիայի, իբր հայկական սադրանքների մասին, դա այն հստակ ձեռագիրն է, որը երբեք չի ավարտվել հանգստությամբ։ Աստված տա այս հանգստությունը պահպանվի եւ Ռուսաստանի միջնորդական առաքելությունը ստացվի, բայց ադրբեջանցիները շարունակում են տեղեկատվական առումով որոշակի սադրել իրավիճակը, իբր խոսելով հայկական կողմի կուտակումների եւ այլնի մասին։ Այս պահի դրությամբ վիրավորները տեղափոխվում են Երևան, ինչպես նշեցի, կարևորը հենց մեկ վիրավորն է։ Ինձ հաճախ հարցեր են բարձրացնում, ես ուղղակի չեմ կարող բոլոր հարցերին պատասխանեմ, հարգելիներս։ Մենք ասեմ կարևոր մի բանի մասին, որ ես չեմ ներկայացնում Պաշտպանության նախարարության պաշտոնական տեսակետը կամ լրատվական, ուրեմն ես ակտիվ ծառայության մեջ չեմ, ես պայեստազորում եմ, ազատ քաղաքացի եմ։ Այսքանը մնացածը հետևենք իրադարձություններին, նորից եմ ուզում հիշատակեմ, փառք մեր բանակին, փառք մեր տղերքին, փառք մեր հերոսներին։ Այստեղ մի կարևոր բան մոռացա նշեմ, հաշվի առեք, որ նոյեմբերից հետո, 20 թվականի նոյեմբերից հետո սահմանին տեղի ունեցող տարբեր տեսակի, այսպես լարումների, կռիվների, շատ հաճախ ծեծ կրտուկների, ձեռնակռիվների, ձեռնամարտերից հետո, ըստ էության սա ամենամեծ, կարելի ասել, բախումն է եղել, լոկալ կռիվն է եղել, եւ այստեղ Ադրբեջանը փաստացի պարտություն կրելով ամեն կերպ այսպես ծանր է մարսում դա եւ դրանից է ավելի շատ իմ մտահոգությունը, որ իրենք կարող են նենգություն ցուցաբերել թե այս ուղղությամբ, թե այլ ուղղություններով։ Հորդորում եմ բոլորիս նորից լինել զգոն, ուշադիր, այս պահի դրությամբ պատերազմին մասնակից եւ հետ պատերազմի ամիսներին մարտական ծառայության փորձ ունեցող իմ ընկերների միջոցով մոտավորապես 100 կամավորական այս պահին հավաքված տունը պատրաստ նստած սպասում է, որ եթե իրավիճակի զարգացում լինի, եթե հանկարծ իրավիճակը սրվի եւ այլն, ապա դիմենք Պաշտպանության նախարարության եւ զինված ուժերին, որպեսզի մեկնենք ծառայության։ Ամեն րոպե սպասում են, կոպիտ ասած, իրավիճակը ինչպեսին կլինի եւ ես հանդես կգամ Պաշտպանության նախարարությանը, կդիմեմ, որ մեզ թույլ տան համապատասխան իրավական կարգով։ Բայց Աստված տա դրա կարիքը չլինի։ Այս խոսքերս չընդունեք որպես այսպես կոչ, որ բոլորս պիտի զինվորագրվենք, հետևեք Պաշտպանության նախարարության պաշտոնական լրահոսին այս առումով, բայց զգոնությունը չկորցնենք։ Ես սա ասում եմ այն բանի համար, որ զգոնությունը պահպանենք։ Շնորհակալություն։